սրտի խորքից բոլորս ասենք Փառքստեր Աստված։ Շնորհակալություն հայտնենք այսօրվա համար, որ Աստված այսօր մեզ հնարավորություն է տվել իր ոտքերի առաջ գալու։ Ինքը գործ ունի այսօր անելու։ Ինքը այսօր մեզ կանչել է եւ ասել է. «Այդտեղ նեմ ուզում կարդամ, ու պիտի աղոթքանենք»։ Նա կանչել է, ասել է, արեք ինձ։ Դուք բոլորը լսել եք նրա ձայնը եւ եկել եք։ Բայց պայման կա, որ եկել եք իրան, դա պայման կա։ Եթե ուզում եք օրտնվեք, եթե ուզում եք մաքրվեք, եթե ուզում եք զորանաք, եթե ուզում եք բժշկություն ունենաք, եթե ուզում եք ազատագրություն ունենաք, պայմանը այսպես է, տեսեք կարդամ. «Եկեք ինձի բոլոր հոգնած և բեռնավորվածներ, եթե հոգնել ես, արի Հիսուսին, եթե բեռնավորված ես, արի Հիսուսին, եթե հիվանդ ես, արի Հիսուսին, եթե պատերազմի մեջ ես, արի Հիսուսին, եթե տեսնում ես, չես կարողանա ցանրությունը տանել, դա այդպես է, չես կարա, արի Հիսուսին, նա այսօր քեզ կանչում է, արեք ինձի, արեք ինձի»։ Եվ ինչ ասում շարունակությանը մեջ, ասում է, «Եվ ես ձեզի պիտի հանգեցնեմ», այսինքն ես ձեզ հանգստություն եմ տալու։ Այսօր դուք հանգստություն եք գտնելու, դուք այսօր ուրախություն եք գտնելու, եւ ձեր աչքերից ուրախության արցունքները գնալու։ Եվ ասում է, «Իմ լուծը ձեր վրա առեք, իմ տվածը»։ Տեր ասում է, «Թեթև է, եւ ինձ մե սովորեցեք, որ հեզեմ եւ սրտով խոնար»։ Երկրորդ պայմանը, առաջի պայմանը, որ մենք գանք մերը տանք, սա պետք է հավատքով մենք տանք։ Հիմա ինչպես որ կաս, այսօր մարդիկ կան դժվարությունների մեջ են, անլուծելի խնդիրների մեջ են, անքուն գիշերների մեջ են, տառապանքների մեջ են, ցավերի մեջ են, ընտանեկան պրոբլեմներ կա, մեր Հայաստան աշխարհում դժվարություններ կա, մենք այդ բոլոր դարդ ու ցավով ամեն ինչով եկել ենք Հիսուսին։ Եվ եկել ենք այդ բոլորը, որ մենք այսօր հանձնենք Տիրոջը, մենք մարդկային ուժերով ոչինչ անել չենք կարող, որևէ մեկի միջամտությամբ մենք ոչ մի բանի չենք հասնի։ Եվ Տեր ասում է, «Արի դուր, եթե պատրաստ ես որտաս, հիմա խոսքը գալիս է, նայեք, խոսքը գալիս է, ունես հիվանդություն»։ Ասա, «Տեր, ես եկել եմ քեզ եմ տալիս հիվանդությունս»։ «Տեր, ունեմ մտքի պատերազմներ, ես հիմա քեզ եմ տալի»։ Սա հավատքի հարց է։ Եվ հիմա եթե դուք այդպես ձեր դժվարությունը տակ, հիմա հենց այս վարքյաների մեջ բժշկությունը կսկսի, այս վարքյաների մեջ ազատագրությունը կսկսի։ Եվ սովորեցեք, առաջինը, որ հենց եմ և սրտով խոնար։ Պայմանը սա է, «Արի ինձ, արի ինձանից սովորի հեզություն և խոնարություն»։ «Վասնզի, իմ լուծս քաղցրը և իմ թերս, իմ վերս թեթև»։ Տեր օրդի ձեզի, եթե երկրորդ մնացորդած 7-ի 14-ում այսպիսի խոսքեր ասում, «Եթե խոնարվեք, պայման առաջի, երկրորդը աղոթքանեք, երրորդ պայմանը աղոթքի մեջ իմ երեսը փնտրեք, և ձեր բոլոր չար ճանապարհներից հրաժարվեք, ես էլ երկնքից ձեր կլսեմ ձեր աղոթքը և ողորմություն կանեմ և երկիրը և ձեր ընտանիքները և ձեր անձերը»։ Տերը օրդին կանենք Տիրոջ առջև, Հայր մեր երկով սկսենք այսօրվա պաշտամունքը։
Զիքո է արքայությունը, զորությունը, փառքը, հավիտյանս, հավիտենիդ, ամեն։ Խաղաղություն քուրու եղբայրներին, Աստծո ժողովրդին, եկեք միասին ասենք փառք Աստծուն, որտև Աստծո կամքնա բոլոր մարդիկ փրկվեն և ճշմարտությունը ճանաչեն։ Եվ Տեր Հիսուսն էլ ասեց, ճշմարտությունը ճանաչելով կգիտնաք ճշմարտությունը և ճշմարտությունը ձեզի ազատ կանի։ Իսկ ասեց, ինչ է ճշմարտություն, Աստծո խոսքը ճշմարտությունը, փառք Հիսուսին։ Հավատքի նկատմամբ ես իմ ու ձեր նկատմամբ կասկած չունեմ, եթե մենք հավատք չունենայինք, այսօր այստեղ չենք գա։ Բայց հավատքը ունի իր հետ գործ, որտև Պողոս առաքյալը Թեսաղոնիկեցիս առաջի գլուխ 3-րդ խոսքում ասում է, տեսնելով ձեր հավատքի գործը, սիրո աշխատանքը և հույսի համբերությունը, հավատքը իր հետ ունի գործ, թող Տերը օրհնի ձեզի։ Քուրեր եղբայրներ, Աստծո ժողովուրդ, Աստված ունի նպատակ, Աստված ունի կամք, դու ես էլ ունենք նպատակ և մենք էլ ունենք կամք, այդպես է, թե այդպես չի։ Հիմա մենք ինչ կամքով, ինչ նպատակով եկել ենք, էդի մենք լավ գիտենք և Աստված էլ ունի իր կամքը, բայց շատ անգամ պատահում է իմ կամքը և իմ նպատակը Աստծո կամքի և Աստծո նպատակի հետ չի համապատասխանում, դրա համար դա է դառնում պատճառը, որ ես չեմ կարողանում հասնել նրան, ինչին ես կարիք ունեմ։ Ես տիրոջ ողորմությամբ ուզում եմ կարդալ տիրոջ խոսքից, դա գրված է առաջի Կորինթացիս 6-րդ գլուխ 13 խոսքը կկարդամ։ Տիրոջ խոսքն ասում է, «Կերակուրը փորի համար են, փորն ալ կերակուրին, բայց Աստված ասալ անոնքալ պիտի խափանի», այսինքն համ փորը, համ կերակուրը կխափանի, «իսկ մարմինը գրված է մեղքի համար չէ, հապա տիրոջը ու Տերը մարմնի համար հոգ կտանի»։ Մեր եզդերեն թարգմանության մեջ ասում է, «իսկ մարմինը մեղքի համար չէ, հապա տիրոջը ծառայելու համարը, և Տերն էլ այդ մարմնի համար հոգա անելու»։ Հիմի մենք այսօր մարմնի մեջ ենք, մարմինը տկարա հոգին հոժարա, Տեր Հիսուսն էլ, որ ապրեց մարմնի մեջ, ինքն էլ ասեց, մարմինը տկարա, բայց հոգին հոժարա, ինքն էլ մեր նման մարդ լինելով ցավ էր զգում, նեղություն էր տեսնում և նա աղոտք էր անում, մենք տեսնում ենք իր կյանքից, երբ որ աղոտք արեց, Տեր Հիսուսն ասեց, «Հայր, եթե հնարավոր է քո կամքնա, ես էլ եմ դա ուզում, բայց քո կամքին եմ համաձայնվում, այս դառնության գավաթը, բաժակը, խաչելությունը ինձանից անցուր»։ Նա աղոտք արեց, բայց ասեց, «Հայր, թող իմ կամքը քո կամքի հետ համաձայնվի»։ Ճիշտ է, մենք Սուրբ գրքին նայում ենք, Հայրը այդ գավաթը չանցկացրեց, նա խմեց, բայց Հայրը նրան չթողեց այդ տկարության մեջ, Սուրբ գրքում գրված է, հրեշտակը նրա մարմինը զորացրեց, որ այնքան զորություն եկավ, որ իր քրտինքը արյան կաթիլի պես կաթած։ Այսինքն Աստծո կամքի հետ համաձայնվել Աստված երբեք ոչ մեկին մենակ չի թողնում։ Հիմա մարմնի համար հոգ անում Աստված։ Իսկ շատ անգամ ես ուզում եմ ամեն մեկս մտնենք մեր ներսին սենյակը, ես մտածեմ, ես այսօր ինչի համար եմ եկել, իմ նպատակը ինչն է, արդյոք այդ, որ եկել եմ նպատակ ունեմ, այդ իմ նպատակը Աստծո կամքի համաձայն համապատասխանում է, թե չէ։ Սա շատ կարևոր է, որ ամեն մեկս իմանանք, որովհետև երբ որ Սուրբ գրքում կարդում ենք մի պատմություն, դուք շատ լավ գիտեք, դա 4-րդ թագավորած 5-րդ գլխի մեջ, երբ որ այն Նեհեմիա Ասորին լսեց հավատքի մասին և պետք է գնար, որպեսի բուժվեր, տեսեք նրա նպատակը որն էր, լսեց, որ կա մարգարե, ես էթամ, որպեսի մարմնի առողջություն ունենամ և ետ վերադարամ, էսի իրա կամքն ու նպատակն էր, Աստծո կամքն էլ է, որ այդ Նեհեմիան բուժվեր,
բայց ասո կամքը մինակ դաչ էր, որտև նրա նպատակն ու կամքը մինակ մարմինը բուժվեր, բայց ասո կամքը, որ համ հոգին բուժվեր, համ էլ մարմինը բուժվեր։ Հիմի մենք պետք է ամեն մեկս ուշադրություն դարձնենք, երբ որ նա եկավ, սա հավատք էր, ցույց տվեց, եթե նա չհավատար, այդքան ճանապարհ չէր կտրի, նա երբ որ գնաց, նրան ուղարկել էին թակավորի մոտ, բայց թակավորը, քանի որ կարելի ասել ասուն չէր ճանաչում, նա մտածեց, թե պետ իսրայելի թակավորն էր, ես ո աստված չեմ, որ սրան բուժեմ, իսկ ինչու ինքը չէր կանչում ասո մարգարեին, որտև այդ ժամանակ մարգարեները Իսրայելում նենց պայմաններ էր եկել, որ պատիվ չունեին, նրանք պատիվ չունեն, ինչպես այսօր ես դա նկատել եմ, որ բոլոր մարդիկ ասուն կհավատան, բայց ասո խոսքի նկատմամբ այնքան տրամադրված չեն, անտարբեր են, այսինքն այնքան գին արժեք չեն տալիս։ Հիմա երբ որ եկավ, սկզբից գնաց թակավորի մոտ, բայց թակավորը շորերը պատրելուց հետո լուրը հասավ ասո մարգարեին, եւ մարգարեն ասեց, թակավոր ջան, ինչես դու քո շորեր հանդերձներդ պատրում, թող թող գա, այդ մարդ իմանա, որ Իսրայելում կա մարգարե։ Երբ որ նա եկավ, նրա նպատակը ինչն էր, որպեսի բուժվի, նա իր մեջ որոշում էր արել, ես ու դու էլ ունենք այդ որոշումը, ես կգնամ, եւ ասո մարդը իր տանից դուրս կգա, իր ձեռը կդնի իմ վերքոտ տեղերի վրա, եւ իր ասուն կկանչի, եւ ես կբուժվեմ, հանեմ իր նվերները կամ ինչ որ հաշիվնա կտամ, կթողնեմ, կգնամ։ Աստված դա ուզում է, բայց մինակ դա չի ասո ծրագիրը, ասո նպատակը։ Երբ որ նա եկավ կանգնավ մարգարի տան դրանը, մարգարեն սկի դուրս չեկա, որտեղ մարգարեն չի բուժողը, սոր եղբայրները չեն, սոր իմ ու քո ներսի հավատքը, որը համաձայնվում է ասո խոսքի հետ, եւ մենք լրիվ տրվում ենք նրա խոսքին։ Մարգարեն ուղարկեց խոսքը, ինչպես այսօր ես ու դու ենք լսում խոսքը ասո, ասեց, գնա նրան ասի, ես տենում եմ քո հավատքը, բայց մի այդ հավատքի հետ ուզում եմ տենամ նաև քո գործը, որ դու գործողություն կատարես։ Գործողությունը ո՞րն էր, որպեսի գնա այդ Հորդանան գետի մեջ 7 անգամ սուզվի, եւ դու կարողանաս, կարող ես գնալ քո տունը, որտեւ նպատակը ո՞րն էր, որպեսի նա ոչ թե մինակ բուժվեր, այլ նա ասուն ճանաչեր, որպեսի հոգու փրկություն ունենար։ Մենք նոր սկզբից ասեցին, չէ, ասո կամքնա, որ բոլոր մարդիկ ինչ լինեն, չի գրված բուժվեն, գրվածա փրկվեն, իսկ եթե փրկություն կա, բուժումը արդեն մտնում է այդ փրկության մեջ, եւ երբ որ ինքը լսելով այդ խոսքը, տեսեք իր հավատքը, նպատակը, ինչ ասեց, ասեց, ես կարծում էի, ես մտածում էի իմ մեջ, այդ մարդը դուս կգա, այսինքն մեր կարծիքը, մեր նպատակը չի համապատասխանում ասո նպատակին, բայց երբ որ մենք արդեն սկսում ենք համաձայնվել, արդեն ասո Սուրբ Հոգին սկսում է գործել, ասո Սուրբ Հոգին արդեն աշխատանք է տանում, որտեղ առանց հավատքի գրվածը անհնարին է, իսկ այդ հավատքը պետք է ունենա իր հետ գործ, որ երկուսը միասին աշխատանք տանեն եւ փառավորվի Աստված, թող Տիրոջ անունը փառավորվի։ Երբ որ նա լսեց, ժամանակի կարճության համար եմ ասում, նա մտածեց, հետո նեղվեց, ասեց, ինձ բան ասում, ինչի ես չէի կարա այդ այ մեր մոտի գետերի մոտ, ավելի լավ գետ են, քան թե Հորդանան, որ ինձ այսպիսի խոսքեր ասում, չկարողացավ հավատալ, նեղ սրդվելով, վշտանալով, նստավ իրա կարգը, գնում էր, իրա ծառաներից մեկն ասեց, տերիմ ասեց, եթե քեզանից մի 100,000 դոլար ուզեր, չէր տա, կտայր, քո առողջության համար, բայց շատ էլ հեշտ բան ասեց, գնա, ինչ արա, սուզվի, իսկ ինչի չեր ետում, ճիշտ է, հեշտ էր խոսքը, բայց դժվար էր։ Հիմի եթե Ռուսաստանի Շայգուն որ գա ստեղ ու իրան ասեն, գնացեք են փոքր գոլ, Ջանֆիդայի գոլերը մի հատ լողցեք, ինչ կլինի, այդ մարդը այտենց մեծ առելի պատվավոր ու իրա ինքնասիրությունը թույլ չի տալիս, դա էր պատճառը, ես ո պստիկ մարդ չեմ, որ ինձ այսպիսի խոսքեր են ասում, ես էր իմ պատիվը, բայց երբ որ նրան ասես, ախր դժվար բան չուզեց, շատ էլ հեշտ բան ասում, այս մարդու մեջ հավատքը աշխատավ, եւ գրված է ինքը իր կարգից ինչ արեց,
վայր իջավ։ Այսօրվա կարգը մեր ինքնասիրությունն է, որ մենք պետք է խոնարհվենք, որտեղ մենք մեր սրտում շատ անգամ տեսնում ենք ինչեր կա, որ խանգարում է, մեղ կա, խճմտան կա, ազաչի, եւ մեր ինքնասիրությունը թույլ չի տալիս մեզի, որ մենք ավելին խոնարհվենք, խոստովանվենք, որ Սուրբ Հոգին այդ աշխատանքը տանի։ Եվ երբ որ նա իր կարգից վայր իջավ, նա չգնաց Մարգարեի մոտ, նա կատարեց այնպես, ինչպես որ Մարգարեն նրան ասել էր, այսինքն հավատաց, հավատքը իր հետ գործ ունեցավ, գնաց այդ գործողությունը կատարեց, երբ որ գործողությունը կատարեց, տիրոջ հրաշքը երևացավ, Աստծո գերբնական ուժը, փառքը երևացավ, եւ այս մարդը դա տենալով կարար թողներ գնար Աստծուն, բայց քանի որ իր ներսն էր փոխվե, նա ետ վերադարձավ, եկավ Մարգարեի մոտ, շնորհակալություն հայտնեց, ասեց, ես հիմա հասկացա, որ երկրի վրա բոլոր ազգերի մեջ բացի Յովա Աստծո, որ Իսրայելում է, ուրիշ աստվածներ չկա, այսինքն նա եւ ճանաչեց Աստծուն, եւ իր հոգու աչքերը բացվեց, նրա հավատքը բուժվեց, եւ իր մարմինն էլ բուժվեց։ Հիմա ես ուզում եմ ձեզ հետ միասին աղոթք անենք, որպեսզի ամեն մեկս մտնենք մեր ներսի, սրտի, ներսի մեջ, եւ գիտենք մեր ներսը, մեր նպատակը ինչն է։ Եթե ես չեմ կարողանում, Աստված ինձ միջոց է տվել, ասում է, գոնե անկեղծացի մարդև, որ այն մարդուն ասեց, չէ, որդուն բերեց, ասեց, ես բերեցի քո աշակերտքո մոտ, բայց քո աշակերտները չկարողացան։ Իսկ եթե դու կարող ես, խղճա մեզի, Տեր Հիսուսն ասեց, եթե դու կարող ես հավատալ, այս մարդը իմացա, որ արդեն պատճառը իմ մեջն է, Հիսուսի մեջի, նա ասեց, հավատում եմ, բայց չի հերուկում հավատքս, ամբողջ ժողովրդի մեջ աղաղակեց եւ ասեց, օգնի իմ թերահավատությանը, եւ տիրոջ Սուրբ Հոգին գործեց, եւ ինքը իր նպատակին հասավ, որտեւ արդեն իր նպատակը համաձայնվեց Աստծո կամքի հետ, թող Տերը օրհնի բոլոր ժողովրդին, որպեսզի ով ինչ կարիքով է եկել, մի մտածեք, որ Տերը չգիտի։ Սուրբ գրքում ասում է, ես գիտեմ քո գործերը, ես գիտեմ քո աշխատանքը, գիտեմ քո համբերությունը, լրիվ գիտի։ Տեր Հիսուս գիտեր, որ Բարթեղեմիոսը նստած է կուրության մուրամը, դա էլ գիտեր, բայց ինչի անցար Տեր Հիսուս, ինչի, որովհետև նա հավատք ունի, թող կանչի, այսօր այն, այսօր անցնում է, կարող է իմ հոգու աչքերը դեռ չի բացվի, ես նրան հլը չեմ տենում հոգու աչքերով, բայց հավատա, Սուրբ Հոգին այսօր ամեն մեկիս առջևից անցնում է, նա մեզ լավ է տենում, մենք նրան չենք տենում, ինչ է գրված, ծածուկում է գտնվում եւ հայտնապես կտա, նա ամեն բան տեսնում է, եւ դրա համար Տեր Հիսուսը, երբ որ սա տենալով, նա գոռաց, ասեց, Հիսուս Դավթի որդի, ողորմե ինձի, նրա աչքերը չեն տենում, բայց նրա հոգու աչքերը տենում են, երբ որ նա կանչեց, Տեր Հիսուս ուշադրություն չդարձրեց, գրված է, երկրորդ անգամ մինչև այդ մարդիկ ասին, տենում ես, քո վրա ուշադրություն էլ չի դարձնում, բայց նրա հոգու աչքերը, որ բացվել էր, նա էլ այդ մարդկանց ասացներին ուշադրություն չէր դարձնում, նա ասում էր, ես այս շանսը բդի ձեռիցս չթողնեմ, Հիսուս Դավթի որդի ողորմե, երբ որ Տեր Հիսուսը կանգնեց, ասեց, բերեք ինձ մոտ, Տեր Հիսուս չգիտեր ինչ ա ուզում, գիտեր թե չգիտեր, գիտեր, սոր գիտի մենք ինչի կարիք ունենք, գիտի, բայց նրան ասեց, ինչ ես ուզում, ասեց, ուզում եմ տենալ, ուզում եմ տենալ, եւ Տերն ուզում ա, մենք ուզում ենք փրկվենք թե չէ, Տերը օրհնի, Աստված օրհնի, հիմա կանգնենք աղոթքի, խնդրենք թողեց Սուրբ Հոգին այս ամբողջ հավաքույտի ընթացքը վերցնի իր զորության տակ, եւ որտեղ չկա հավատ, թող Սուրբ Հոգին քանդի այն անհավատությունը եւ տա հաղթություն մեզի, ալելույա քեզ Հիսուս ջան։ Գթառատ Աստված, կյանքի աղբյուր, խոնարհվում ենք քո առջև, խոնարհվում ենք քո խոսքիդ առջև, մեր կամքը, մեր նպատակը, մեր հասկացողությունը, մեր ինքնասիրությունը լրիվ դնում ենք քո ոտքերիդ առջև, Տեր ջան, մենք սուտ, բայց քո խոսքը ճշմարտություն եւ ճշմարի, Տեր Աստված, դու տեսնում ես, Տեր, այս ամբողջ ժողովուրդը, որ այսօր լսելով քո մասին եկել է քո ոտքերիդ առջև, դու գթառատ Աստված ես,
դու երկայնամիտ եւ քաղցր սիրո աստված ես, Տեր ջան։ Դու չես կամենում, որ ոչ մեկը կորսվի։ Հապա միջոց ես ձեռնարկում, որպեսզի բոլորն էլ փրկվեն, ճշմարտությունը ճանաչեն, Տեր։ Շնորհակալ ենք այս հնարավորության համար։ Շնորհակալ ենք այս երկրպագության համար։ Տեր Աստված, գործիր Սուրբ Հոգիովը, Տեր Հիսուս, խոսքիդ միջոցով թող հավատ ներգործվի մեր սրտերի մեջ, Տեր։ Քանդի այն, ինչ որ մարդկային է, Տեր Աստված, այն, ինչ որ խանգարում է, Տեր Հիսուս, միայն թող քո Աստվածային հոգու լույսը թափանցի ամեն մի խավար սրտերի մեջ, լուսավորի մեր հոգու աչքերը, տեսնելով քո փառքը Աստվածային, մեծարենք, փառավորենք, երկրպակենք, Տեր Հիսուս, փառքեզ ես ամենի համար։ Շնորհակալ ենք, Տեր ջան, հետագա ընթացքը օրհնիր, խոսքը, երգը, աղոթքը, թող քո Սուրբ Հոգին բժշկություններ կատարի, փառավորվես դու, ալելույա քեզի։ Շնորհակալ ենք, Տեր ջան, քո ներկայության առջև, որ այս երկրպագություն ենք անում, անունդ մեծարվի, փառավորվես, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգին, ալելույա, ամեն, ամեն։ Աստված օրհնի ձեզ, քուրեր երկար։ Միած սրտանց ասենք փառք ես, Տեր Հիսուս։ Աստված իր խոսքի համաձայն ներկայա, եղբայրներ, քույրեր, սիրելի ներկաներ, ժամանակը շահելու համար կարդում եմ տեղ, բայց որի մեջ միտք կա եւ լրացուցիչ համարներ կասեմ եւ պատրաստվելու ենք նորից աղոթքի։ Եղբայրս ու քույրս, որ եկե հասել ես ստեղ, քո գալը պատահական չի։ Տեր Հիսուսը մի խոսք ասեց, որը վերաբերվում է ինձ եւ բոլորիս։ Մեկը չի կարա ինձի գա, եթե իմ երկնային հայրս նրան չքաշի։ Փառք Տիրոջը, որ այսօր Աստված մեր ոտքեր առաջնորդել է մի վայր, որտեղ Աստծո խոսքի համեմատ ներկայա Տեր Հիսուսը, ասենք փառք ես, Տեր Հիսուս։ Կատարվեց մի բան գործ կարակելոցի ժամանակ, եղբայրներ, քույրեր, ես կարդալու եմ 16-րդ գլուխ գործ կարակելոց, 13 խոսքից, տեսնենք ինչ ա նշում Աստծո խոսքը։ Ու շաբաթ օրը քաղաքեն դուրս ելանք գետեզերքիքով, շաբաթ օր էր, քաղաքից դուրս են հելե գետեզերքիքով, ուր սովորություն ունեին աղոթք անելու, այսինքն առաքյալները գնում էին ընդեղ, միշտ աղոթք էին անում այդ գետեզերքին, բայց ինչ կատարվեց այդ օրը։ Նստելով ժողված կիներու հետ կխոսեինք, իհարկե Աստծո խոսքը խոսում էին, հորդորում էին, 14 խոսք, եւ թեվատիր քաղաքեն ծիրանավաճառ կինը Լիդիա անունով, որ աստվածավախ մեկն էր, լսում եք, աստվածավախ մեկը, նրա ներսը անկեղծություն կար, նրա ներսը փափակ կար, սիրելի ներկա գտնվող, այսօր ուժով չեն կարա քեզ ինչ որ բանի հասցնել, որ դու վերցնես քո բժշկությունը եւ գնաս, դու պետք է ներսով անկեղծանաս, ես պիտի ներսով անկեղծանամ Աստծո ներկայության առաջ, եւ ինչ ասում Լիդիա անունով, որ աստվածավախ մեկն էր, կարող է ինչ որ բաներ ռեալ չէր, լիարժեք չէր, բայց մի կարևոր բան կար, որ նա աստվածավախ մեկն էր, եղբայրներ, քույրեր, մեր ազգն էլ է աստվածավախ ազգ, մեր ազգը, եւ այս ողորմությունը կարա լինի այսօր ամեն ներկա գտնվողի սկյանքում, բայց կարևոր մի բան ա նշում, աստվածավախ մեկն էր, մտիկ կներ, այսինքն ուշադրությամբ լսում էր, այսօր եկել ենք այս վայրի մեջ, ուշադրությամբ լսի, ինչ ես թողել տանը կիսատ, ոչինչ, ինչ ես այսօր օրվա մեջ պայմանավորվել, բան չկա, թող այդ բոլորը, թեկուզ հիմա ներկա ես այս վայրի մեջ, բայց միտքը տուր լսելու, ուշադրությունը տուր Աստծո խոսքին, սա կարևոր բան է, եղբայրներ, քույրեր, եթե չէ գրված չէր լինի, մտիկ կներ, որու սիրտը Տերը բաց արեց, մի հատ ասենք փառք ես, Տեր Աստված, ինչի իտը շատերը կային այդտեղ, բայց գրված է Լիդիայի սիրտը ինչ արեց, որու սիրտը Տերը ինքը բացեց, եղբայրներ, քույրեր, այս վայրի մեջ մարդու գործոն չկա, այստեղ գործում Աստված իր Սուրբ Հոգու միջոցով, եւ ուզում ա տեսնի իմ ներսի փափագը, ծարավը, կարիքը, որ իմ սիրտը բաց անի ինքը, բաց արա սիրտդ, խնդրում ենք Տեր Հիսուսով, բաց արա սիրտդ, ինչքան մնա կարծրացած, ինչքան մնա նեղացած, ինչքան մնա ծանրացած, այսօր հարմար առիթ ա այս խոսքին զուգահեռ, Լիդիայի ժամանակ անցել ա, ում սիրտը բացելու ժամանակն ա, ես ասում եմ իմ,
իմ սիրտը բացարատեր, հիմա դու նստած ես, էլի համարներ եմ կարդալու, միջև աղոտքի պատրաստվելը, դու ներսդ հիմա խոր աղոտք արա, Տեր Հիսուս, խոսքիդ համաձայն ներկա ես, խնդրում եմ, իմ սիրտը բացարա, ոնց Լիդիայի սիրտը բացարեցիր, եւ ինչ եղավ, ու երբ ուշադրություն, եւ ասումա Տերը սիրտը բացավ, Պողոսի սացներուն ուշադրություն ունելու, հիմա եղբայրները հորդորելու են էլի, ուշադրությամբ լսի Աստծո խոսքը, նա կենարար խոսքա, նա զորեղ խոսքա, զորությունը Տեր Հիսուս Քրիստոսի անունը ունի զորություն, սիրելի ներկաներ, նրա անունը ունի զորություն ծնկներ զորացնելու, նրա անունը ունի զորություն կույրին աչքերը բացելու, նրա անունը ունի զորություն մեռելները կենթանացնելու եւ խավարից լույսի բերելու, հավատքով ընդունի հիմա, ու երբ մկրտվեցան ինքը իր տունը, աղաչեց ուսավ, եթե զիս տիրոջ հավատացյալ կսեպեք, իմ տունս մտեք, բնակեցեք, ստիպելով տարավ մեզի, ստիպելով տարավ իր տունը, կյանքը փոխվեց թե չէ, կյանքը փոխված չլներ, առաքյալներին չէր ստիպի ասեր, եկեք գնանք մեր տունը, մյուս համարն եմ կարդում, գործ կարաքելոցից եմ նորից առանձնացրել, այդ համարը սրտումս դրվելա, եղբայրներ քույրեր, աղոտք եմ արել, սրտումս դրվելա, հիմա ինչ որ պիտի կարդամ, զուգահեռ մենակ մի լսի, ներսով աղոտք արա, Տեր Հիսուս, քո անվան մեջ զորություն կա, այդ դավանանքը հիմա նստած տեղը բոլորս անենք, քո անվան մեջ զորություն կա, գործ կարաքելոց երրորդ գլուխ առաջի խոսք, Պետրոս Հովանես 9-րդ ժամ աղոտքի ատենը մեկտեղ տաճարը գնացին, իր մորը որովայնեն կախ ծնած մարդ կբերեին, այս պատմությունը գիտեք, բայց լսեք, զորամեն օր տաճարի գեղեցիկ կոչված դրանը քով կդնեին, որպեսի տաճարը մտնողներեն ողորմություն խնդրի, ասիկա տեսնելով Պետրոսը Հովանեսը, որ տաճարը մտնելու վրային, կաղաչեր, որ ողորմություն առնե, որ մի բան տան, իսկ Պետրոս Հովանեսի հետ մեկտեղ անոր նայեցավ ուսավ, մեզինա է, մեզինա է, անալ դեպի անոնք դարձավ, ու կհուսար անոնց մե բան մարնել, երկրավոր բան, մի երկու կոպեկ, այդ ձևի բան էր մտածում, բայց Պետրոսը ասավ, արծաթ ու ոսկի չունեմ, հապա ինչ որ ունեմ զայն քեզի կուտամ, նա զովրեցի Հիսուս Քրիստոսի անունովը, ելիր ու քայլե, անորաշ ձերքեն բռնեց, վերցուց զանիկա, իսկ ույն անոր ոտքերի թաթերը, կոճերը զորացան ու վերցատկելով կանգնեցավ, ու կքայլեր, եւ անոնց հետ տաճարը մտավ, քայլելով, ցատկելով, Աստված օրհնելով, մի հատ ասենք փառք ես Տեր Աստված, հրաշքա թե չէ, ում անվան զորություն արեց, եղբայրներ քույրեր, ում անվան զորությունը, Հիսուս անվան զորությունը, ես մի հատ կարճ բան ասեմ, ինձ վերաբերվում, բայց ոչինչ, մեջը շինություն կա, դրա համար եմ ասում, վերջերը, որ հանձնարարեցին եղբայրները, Հայաստանից դուրս եղանք եղբայրներով մի քանի տեղեր, գնացինք մի հատ տեղ, մեկ էլ մի հատ ընտանիք մոտեցավ, վայ ասեց, ես ինչ եղբայր, ինձ ասում, գիտես ասումա, մենք առավոտից իրիկուն լսում ենք քո քարոզները, ես սենց նայեցի, լավ բան ասում, բայց ինչ-որ բան օտար բան ասում, հետո մի քիչ հետո եկավ մի եղբայր, ասեց, գիտես եղբայր, հենց որ ընտանիքով տկարանում ենք, վերցնում ենք քո քարոզները, լսում ենք, ու այդ քարոզները սենց մեզի զորացնում ա, տեսա էլի լավ բան ասում, բայց մեջ օտար բան կա, եւ այդ ձև չեմ ուզում երկարացնեմ, մի քանի տեղեր այդ ձևի դեպքեր եղան, հետո ես եկա խորը լացեցի, գիտեք, խորը լացեցի, ճիշտ ա, իրանց հորդորեցի, որ մարդը ոչինչ ա իրանից, եթե չլինի այն անվան զորությունը, եթե չլինի այդ խոսքի զորությունը, առաքյալները բուժել են, եկել են ասում են, ես ոնց բուժեցիք, հիմա տեսակ չէ, ես բուժումը եղավ, եւ ինչ ա կատարում, հլը շարունակություն տեսեք, ասումա 12 խոսք, զայն տեսնելով Պետրոս պատասխան տվավ ժողովրդին, ով իսրայելացի մարդիկ, ինչու զարմացել եք, ինչու եք զարմացել Աստծո վրա, կամ ինչու աչքերնի տնկած մեզի կնայեք, լավ ասես թե լավ չասես, բա որ այդ ձև չասեր, այդ փառքը, այդ բանը ում կգար, առաքյալներին կգար, կվնասվեին, կալեկոծվեին, կտարուբերվեին, եւ խառնաշփոթ տեղի կունենար, բայց առաքյալը արդուն գտնվեց, ես այդ ձև հորդոր արեցի իրանց, ով մոտեցավ այդ ձևի բան ասեց, ասեցի դուք չգիտեք, որ մարդը ոչինչ ա, հողեղենից ինչ սպասելիք կա, հողեղենը ինչ կարա անի, մի հատ ասեք, հոգին վերցնեմ, հողին կդառնաս, էդ ինչի մարդու բնութագիրը, բայց ինչ կատարվեց, ինչու զարմացել եք Աստծո վրա, կամ ինչու աչքերնի տնկած մեզի կնայեք, որպես թե մենք մեր զորությունով կամ
բարեպաշտությունով անոր քալել տված ենք, լավ ասում, չէ՞։ Եվ ինչ ասում դավանանքը, Աբրահամի ու Իսահակի ու Հակոբի Աստվածը, մեր հայրերու Աստվածը փառավորեց իր որդի Հիսուսը, մի հատ ասենք փառք ես Տեր Աստված, նրա անունը ունի զորություն, ես կանգնում եմ սրա վրա, եղբայրներ, քույրեր, ով ինչ կասի չի ասի, սրտիդ համեմատ կլինի թե չի լինի, բռնի Քրիստոս անունը, երկնքում չկա ուրիշ անուն, երկրի վրա չկա, մարդկանց մեջ չկա ուրիշ անուն, որով կարող պիտի լինենք փրկվելու, մարդը չի մորթվե, առաջալը մի տեղ կանգնեց ու ասեց, սա պատահական տեղեր չի, ասեց ես ինչ եք խառնվե իրար, կեսը Պողոսյան եմ, կեսը Ապողոսյան, ով Ապողոսը, ով Ապողոսը, բայց Քրիստոսին պիտի դառնաք, կենթանի ա մեր Աստվածը, եղբայրներ, քույրեր, նրա հրաշքները չի պակասե, ապավինենք այդ անվանը, մեր ներսը պետք ա ճիշտ կառույց լինի, կարծում եմ գործ կարակելոց 9-րդ գլխի 32-րդ խոսքը, Պետրոս ամեն տեղ կպտտեր, Լիդիա բնակող սուրբերուն, սա 9:32-ից եմ կարդում, Եվ հոն մարդ մը գտավ, որուն անունը Գենիա էր, լսում եք, Գենիա էր այս մարդու անունը, 8 տարի է իվեր մայի ճպարկած անդամալույց, 8 տարի մայի ճպարկած անդամալույց, ճար չկա, հնար չկա, բժշկություն չկա, եվ ասավ անոր Պետրոսը, Գենիա, Հիսուս Քրիստոս քեզի կբժշկե, ելիր ու քո անկողինը չշիտկե, անալ շուտ մը ելավ ու անկողինը շիտկեց, մի հատ էլ ասենք փառք ես Տեր Աստված, ինչի ելավ անկողինը շտկեց, որովհետև ում անունով ասեց, Պետրոս ում անունով ասեց, եղբայրներ, քույրեր, սիրտներդ կապեք Քրիստոսի հետ, նայա ճշմարտությունը, ճանապարհը և կյանքը, կարա ամբողջ ընտանիքդ քեզ ուրանա, բայց մեկը կա, որ արյուն ա թափե մեզ համար, մեկը կա, որ փշեպսակ ա կրե մեզ համար, մեկը կա, որի վերքերովը ես և դու բժշկվեցանք, ինչքան փառավոր ենք, ինչքան փառավոր ենք, կարելի ամբողջ պաշտամունքը մենակ ուրիշ բան չասենք, մենակ ասենք փառք ես, փառք ես, փառք ես, որտև երկնքումը տենց ա լինելու, այն որ գնանք միանանք այն սուրբերին, ուրիշ բան չկանելու, գիշեր ու ցերեկ պիտի աղաղակենք այդ երկնային զորքերի բազմության հետ, պիտի ասենք սուրբ ես, սուրբ ես Տեր ամենակալ, որ ես, որ էր և որ պիտի գաս, իր անունը փառավորվի, եղբայրներ, քույրեր, կարդում եմ մյուս տեղը, որ գրված ա գործ կարակելոց 14-րդ գլխի մեջ, այս խոսքերը հենց այս խոսքեր չի, չեմ հիշացնում, բոլորդ կարող ա շատերը գիտեն, շատերն էլ հիշում են, բայց այս տեղերը գրված ա իմ բժշկության և քո բժշկության համար, և ինչ կատարվեց գործ կարակելոց 14-րդ գլուխ 7-րդ խոսքից կարդամ, ուրեմը, և լյուստրայի մեջ մարդ մը նստել էր, ոտքերովը 7-րդ խոսքն ա, նստել էր, ոտքերովը տկար, իր մորը որովայնեն կաղծնած, որ բնավ քալած չէր, ասիկա Պողոսի խոսքերը մտիկ կներ, Լիդիան ինչ էր անում, այդ Լիդիան, ծիրանավաճար, մտիկ անում էր թե չէ, նույն բանն ա գրված թե չէ, մտիկ անել, շատ կարևոր բան ա, եղբայրներ, քույրեր, ոչ թե ուղղակի լսելով լսել ու չլսել, լսի Աստծո խոսքը, մտիկ արա Աստծո խոսքին, վերցրա Աստծո խոսքը, բնակեցրա քո ներսը, նա այն ձևի բաներ անում, որ մարդը չի կարա այդ ձևի բաներ անի, և ասում ա, իր մորը որովայնեն կաղ ծնած, հլենի 8 տարի էր կաղ անդամալուց, 8 տարի էր, բահո ես էլ մորը որովայնից, բայց տիրոջ համար, եկեք հավատքով հիմա ընդունենք ինչ որ ասելու եմ, հիվանդության տեսակ չկա, դավանի ներսդ, եղբայրդ ու քույրս, ասա Տեր Հիսուս, ես հավատում եմ, իմ հիվանդության տեսակը քեզի չի հետաքրքրում, հետաքրքրում ա, որ հիմա հավատքով կարամ մտիկ անեմ քո խոսքին, հավատքով աղոթքի ժամանակ կարամ հպվեմ քեզի, դիպչեմ քեզի, և իմ բաժինը վերցնեմ քեզանից, Տերը առատ պատրաստ ա տալու, առատ, և ինչ կատարվես, տկար իր մորը որովայնեն կաղ ծնած, որ բնավ քայլած չէր, վերջակետ ա դրած, եղբայրներ, քույրեր, հույս չկա, ճար չկա, հնար չկա, գրված ա, բնավ քայլած չէր իր կյանքի մեջ, այդ ձև ծնվել էր, ասիկա Պողոսի խոսքերը մտիկ կներ, անալ աչքը անոր տնկելով, ուշադիր լսեք, և տեսնելով, թե բժշկվելու հավատք ունի, խնդրենք այդ ձևի բան, թե չէ, Տեր, հիմա ուզում եմ մտիկ անող մենակ չլինեմ, Տեր, տուր որ բժշկվելու հավատք տուր ինձ, ինչ կլի, խնդրում եմ, Տեր Իսուս, իրա մոտ Աստվածային ամեն լեցունությունը կա, եղբայրներ, քույրեր, ինչքան կուրախանա Տերը, որ առած գնանք ստեղից,
բայց Տերը կտրտմի, կտխրի Սուրբ Հոգին, կտրտմի, որ ոնց եկել ենք այդպես գնանք, համաձայն չլնես, նստածը տեղը ուժով չի, զորությունով չի, Տիրոջ Հոգիովա, խնդրի էլ ինչ կլնի, երեխայի նման ինձ ավագ եղբայրները հորդորել են, անբուժելի հիվանդությունն է, ասեց ինչ ասեմ, եղբայր ինչ ասեմ, գնա երեխայի նման մտի սենյակը, Տիրոջ երեսը փնտրի, այդ ձև արեցի, գնաց երեխու նման, հլը դաժ օրինակ բերի են թորանս, ասի Տեր Հիսուս, ոնց ա Գևորիկը գալի, Գևորիկս գալիս ա ինձանից ոնց ա բան խնդրում, սպասումով ա գալի, այդ ձև սիրտ տուր ինձի, այդ ձև արա, եղբայրս քույրս, այդ ձև արա, որ իմ ու քո գալը պարապ չլինի, հպվենք Տեր Հիսուսին, վայլենք Տեր Հիսուսին, նայա կյանքը, նայա մեր հոգիների Աստվածը, և ինչ կատարվեց, բարձր ձայնով, տեսնելով, թե բժշկվելու հավատք ունի, իններորդ խոսք, բարձր ձայնով մսավ, ելիր ոտքերուդ վրա շիտակ կայն է, անալ ցատկելով կքալեր, փառք Տիրոջ ասենք, եկեք կանգնենք աղոթքով Տիրոջ առաջ, եկեք կանգնենք. Մեր սիրելի Փրկչի անունը փառավորվի, բոլորիդ ողջունում ենք Աստծու տան մեջ շուրջ են, ինչքան նոր հոգիներ կա, շատ ուրախություն ասեմ մեր Տիրոջ համար, որ դուք եկել եք ստեղ, ինչքան ջանքեր այնք արել, որ ձեզ բերի ստեղ, ինչքան ջանքեր արել, մեկ ինչ թվա, թե պատահական ինչ-որ մեկը ազգական, բարեկամ, հարևան առաջարկեց եկանք ստեղ, սրա համար վճարված արյուն, որ մենք այսօր ստեղ լինենք, սրբվենք, մաքրվենք, լսենք աստվածային խոսքեր, ինչպես Բարիս աղբերը ասեց, հետարքիր այդ ծառան հավատաց մտի ջուրը, բայց այդ մեծ արուստ մարդը չէր հավատում այ մարդ, մտածած մտածում ենք աղբոր, այդ ասում ենք հպարտությունը թույլ չտվեց այդ մարդկանց, ինչքան տղամարդ, նայեք, ստեղ կանայք շատ են, ամեն տեղ ուշադրություն դարձրեք, բոլոր եկեղեցներում կանայք են շատ, տղամարդիկ հպարտ են, գիտեք, չէ,
Բա ինչ կասեն, մեր հարևանները, մեր ընկերները կասեն, հավատացյալ դառը։ Ասես թույլ չի տալի, եթե պարտությունը, որ կան իրանց տիրոջ հետ հաշտվեն, իսկ գիտեք Տերը ձեռքա պարզել։ Տիրոջ բազուկը ում հայտնվեց, աջ ձեռքով ենք, չէ՞ մենք բարևում։ Ինքը ձեռքա պարզել, մնում է մենք այդ ձեռքը սեղմենք։ Ինքն է ձեռք պարզել, ժողովուրդ ջան։ Եվ շատ մարդիկ մերժում են, ուզում եմ խոսամ միակ պաշտամունքի համար, որ մենք մի պաշտամունք պետք ունենանք, ժողովուրդ ջան։ Ես ուզում եմ մի տեղ կարդամ, ելից գրքից, ելից 20-րդ գլուխ, տեսեք ինչ համար կա ստեղ գրված, հենց առաջի համարը։ Եվ Աստված այս բոլոր խոսքերը խոսելով ասեց, սա գրված է ելից 20-րդ գլուխ առաջի համարից. Ես եմ Եհովան քո Աստվածը, որ քեզ Եգիպտոսի երկրից ծառայության տանից հանեցի, բացի ինձանից ուրիշ աստվածներ չունենաս, քեզ համար կուրկ չշինես ոչ վերը երկնքում կամ ցածը երկրի վրա կամ երկրի տակի ջրերում եղած բաների մեկի նմանությունով։ Հետարքիր, ինձանից բացի չունենաս։ Օրինակ հիմա սաղ հայ ժողովրդին հարցնել չէ, ասի մենք քրիստոնյա ենք։ Բայց ինչ կան խոսքեր, կա օտար խոսքեր, որ մենք այդ ընդունում ենք, ժողովուրդ ջան։ Հետարքիր, հիշացնեմ ձեզ Նոյի տապանը։ Եկեղեցում միշտ էս բանի վրա կանգնում ենք։ Այդ տապանը կառուցվածը Աստված էր տվել դրա ձևը։ Կողքից պատուհաններ չկար։ Նայեք, մենք հիմա ստեղ նստել ենք, շատ լուսավոր է կողքից, քանի տեղ պատուհաններ կա, չէ՞։ Այդտեղ շինություն տեսել եք կողքից, պա, համարը բոլոր պատուհաններով է։ Բայց Նոյի տապանի մենակ վերևից էր պատուհանը։ Հիմա պետք է մտածենք, ինչի էր տենց, ինչի է տապանը կողքից, այդ մարդիկ նստեին, մի հատ ծովի ալիքներին նայեին, բան սենց, բայց տապանը կողքից պատուհաններ չուներ, մենակ վերևից պատուհան կար։ Սա ցույց է տալի, գիտես ինչ, թողեք այդ կողքի խոսքը, բայց Աստված ասել է, մի պատուհան, քո Եհովա Աստծուց բացի ուրիշ Աստված չունենաս, ուրիշ մեկի խոսքը չընդունես, տեսեք, ժողովուրդ ջան, ծննդոց երրորդ գլխում գրված է մարդկանց անկման մասին, Ադամ, Եվա, և ինչպես օձը մոտեցավ կնոջը, ժողովուրդ ջան։ Սա գրված է ծննդոց երրորդ գլուխ, շատ նոր հոգիներ կան, ինձ թվում է, դրա համար ես կկարդամ իրանց համար։ Օձը ավելի խորամանկ էր, քան թե դաշտի բոլոր գազանները, և Եհովա Աստվածը ստեղծել էր, և կնոջն ասեց, իրավ Աստված ասեց, որ պարտեզի ոչ մի ծառից չուտեք։ Եվ կինը ասաց օձին, պարտեզի ծառերի պտղից ուտում ենք, բայց այն ծառի պտղից, որ պարտեզի մեջտեղն է, Աստված ասեց, Աստծու խոսքը դրա վրա էր, Աստծու խոսք կար այդտեղ։ Աստված ասեց, որ չուտենք, մի ուտեք նրանից և նրան մի դիպչեք, որ չմեռնեք։ Եվ օձը կնոջն ասեց, մնավ չեք մեռնի, այլ Աստված գիտի, թե այն օրը, որ նրանից կուտեք, ձեր աչքերը կբացվեն, Աստծո պես կլնեք բարին և չարը գիտացող։ Հետարքիր, խոսքը եղավ էլի սատանայի կողմից։ Հիմա մենք էլ եկել ենք, նայեք, միջև ես չգիտեմ ինչ խոսքեր եք ընդունել, ինչ կերակուր եք կերել, խոսքը կերակուր է, Սուրբ գիրքը ասում է, քո խոսքը գտածի պես կերա, քո խոսքը մեղրից էլ ավելի քաղցր է իմ քիմքին։ Ուրեմն դա կերակուր է մարդու համար։ Հիմա մենք ինչ կերակուր ենք կերել, ժողովուրդ ջան։ Ես կուզեի, որ այս ամեն ինչը գիտակցաբար զղջանք անցյալում, ինձ սխալներ ենք տուլ տվել, որ միայն տիրոջը դառնանք։ Շատ մարդիկ գիտեք, երեխեքը գիշերը վեր են թռնում, բան բերում են այդ մոմ թափողը, մոմը թափում, մեկ էլ երեխեն հանգիստ քնեց, ու իրանք չէ, հա էսի ճիշտ էր, ուրեմն ասում են։ Բայց երևույթը ինչ է, ժողովուրդ ջան, մի չարի հրեշտակ բշտում է այդ երեխուն, էսի լացում է, վերա թռնում, հետո հենց այդ մոմը թափում են, ինքը էլ պատենց բան չի անում, մարդկանց հավատքը ուղվեց հակառակ ուղությամբ, հակառակ խոսքը ընդունեցին, ժողովուրդ ջան։ Դրա համար չխափվեք, ամեն երևույթի հետևում կա կանգնած, բայց մենք որն ենք ընդունել, ժողովուրդ ջան, մեր պատուհանը դեպի որ կողմ է, Նոյի պատուհանը դեպի երկինք երկը, միշտ Աստծու հետ էր գնում, միշտ Աստծու խոսքով էր առել, մի բան ինքը սխալ չի արել, Աստված օրնել է, իրան ինքը տենց իրան տանիքով փրկվեցին, ամբողջ մարդկությունը, միլիարդավոր մարդիկ դատապարտվեցին, բայց ում պատուհանը վերև է, ինքը կառնի տիրոջից։ Հիմա նայեք, հաստատ ձեր պատուհանը որ կողմ է, ժողովուրդ ջան։ Ղուկասի 4-րդ գլխում նման մի դեպք կա, մեր տիրոջ հետ կատարվեց,
Ուկասի 4-րդ գլխում գրված է Հիսուսի փորձությունը անապատում, հիշում եք։ Ես կարդում եմ Ուկաս 4-րդ գլուխ առաջի համարից։ Եվ Հիսուսը Սուրբ Հոգով լցված Հորդանանից ետ դարավ, հոգով տարվեց անապատ, 40 օր Սատանայից փորձվեց, այն օրերում ոչինչ չկերավ, և երբ որ նրանք լրացան, սովեց, տեղություն կար։ Ինքը սովեց, այդ տեղությունը տենց արտահայտվեց, ձեր այսօր հիվանդության ձևով արտահայտվել։ Հիվանդություն։ Հիմա նեղությունը, բայց Սատանան այս ժամանակ խոսք է ուղարկում։ Հիմա տեսեք Հիսուսին ինչ խոսք ասեց։ Եվ Սատանան նրան ասեց, եթե Աստծո որդի ես, այս ասիր այդ քարերին, որ հաց լինեն։ Եվ Հիսուս նրան պատասխանեց և ասեց, գրված է ոչ միայն հացով կապրի մարդը, այլ Աստծո ամեն խոսքերով։ Ասենք չի ասում, հացով չես ապրի։ Հա, այդ կգնաս թուղթուկիր անող, եսիմինչ սենց հարցեր, էլի կարող ապրես։ Բայց Աստծո առաջ մարդը մենակ դրանով պետք չէ, էդի դատապարտության ա քեզ տանելու, իսկ Աստծո խոսքերը մեզ փրկության առիթ կտան։ Մարդը կապրի Աստծո խոսքով, ժողովուրդ ջան։ Հիմա ինչքան կարևոր ա, մենք ինչ կերակուր ենք ուտում, ժողովուրդ ջան, ինչ կերակուր ենք ուտում։ Եկել ենք տիրոջ առաջ, Փառք Աստծո լավ է կարել, եկել եք, շատ ճիշտ է կարել, բայց չպետք լինեք, գիտեք, որ մենք մի անգամ ասեմ, գնացել ենք մի տեղ աղոտ կանելու, կանչել էին մեզ։ Մեկ էլ ոնց որ Սուրբ Հոգուց միտք առանք, կողքի սենյակում, թող այդ վաղ բռնողը նստած էր, կողքի սենյակում, նրան կանչել ա, մենք պետք է աղոթենք, հետո ենի անի, ինչ ա, մտածում եք էս մարդը մի բանի կհասնի, չի հասնի, պետք լինի մի պատուհան, եթե քո Աստծուց բացի ուրիշ աստված չունենաս, նե ոչ մեկի խոսքով չառաջնորդվես, թե չէ անարդյունք ա լինելու, ուրիշներն էլ կասեն էս հավատացյալները աղոթեցին, արդյունք չեղավ։ Այ ժողովուրդ ջան, էս կան մարդ հավաքված ենք, Աստված մեր մեջ ներկա ա, հլը միա կանգնի մի խոսքի վրա, տիրոջ խոսքի վրա հաստատ, մեռնեմ էլ էս խոսքն ա իմս, վերջ, հլը տես էդ արդյունքը չես տեսնելու դու բա։ Ես մի ուրիշ տեղ կընտրել եմ, կարդամ ու կբերենք աղոտք, Տերը թող օգնի, Առակած 23-րդ գլուխ, Առակած 23-րդ գլուխ, առաջի համարից, երբ որ մի իշխանի առակներով ա գրված, բայց մենք պետք ա միտքը հասկանանք, երբ որ մի իշխանի հետ հաց ուտելու նստես, լավ ուշադրություն արա, թե ինչ կա առջևդ։ Եթե քիշեք Սեթրակ, Միսակ, Աբեդնակով, իրանք թագավորի սեղանի կերակուրները չկերան, հրաժարվեցին, էտի կուրքերի զոհված կերակուր էր, իրանք չնիհարեցին իմիջայլոց ասեմ, չմտածեք, որ եսի չանենք կմեռնենք, այդ ձեր ծանոթ բժիշկը, այդ ծանոթները, որ կա, իրանք տիրոջ մով չեն խոսում շատ անգամ, իրանք խոսում են իրանց մարդկայինից, ու այդ մարդկայինի մեջ դիվականն ա, հլը նայեք Աստծո խոսք ինչ ասում, մեր եղբայրությունը ինչ են, ոնց են նայում դրան։ Ուշադրություն արա, թե առջևդ ինչ կա, հետարքիր, իշխանները ինչ կերակուր կուտեն, հասարակ բան կուտեն, հաց ու պանիր կանաչի, տենց բան կուտեն, թո եսի ինչեր ասես իրանց սեղանին դրածը, ինչեր ասես դրածը, դու էլ ասում ա իշխանի հետ նստել ես սեղան, փաստորեն լավ բաներ ա դեմդ բացված, և ասում ա դանակ դիր կոկորդիդ վրա, եթե մեծ ախորժակի տեր ես, եթե լավ էլ սոված ես, ըտենց էլ սեղանա բացված, դանակ դիր կոկորդիդ, իհարկե առակով ասա, սովորական հաց ուտելու մասին չի, առակով, ինչ որ մեկը քեզ էս հիվանդության մեջ ինքիրա խոսքն ա տվել, էսի ծանոթ ա, ստեղ փող տանք, էն անենք, կամ գնանք էտի դադարացնենք հղիություն, տարբեր հարցեր, նրա կերակուրներին մի ցանկացիր, որովհետև նրանք խաբեության հաց են, մի աշխատիր հարստանալ քո այդ հասկացողությունից դադարիր, մի թե աչքդ պետի դնես այն բանին, որ ոչինչ է, որ իրեն համար անշուշտ թևեր կշինի և արծվի պես կթրճի երկինք։ Մենք երեկել էս մասին ենք խոսացել եկեղեցում, ասում եմ մի աշխատիր դրանով հարստանալ, այդ խոսքը խաբեության հաց ա, էդի կուտես չես մարսի, տեսեք ինչ ասում, մի ուտիր չարաճկ մարդի հացը, նրա կերակուրներին մի ցանկացիր, որովհետև նա ինչպես որ իրա սրտում հաշիվներ անող է, այդպես է, քեզ կասի, կեր և խմիր, բայց սիրտը քեզ հետ չի, սրտում հաշիվներ անող, գիտեք ինչ ա, նենգ մարդ ա, այդ Սատանան նենգ ծրագիր ա կազմ է, քեզի կցի հավատքից,
քեզի գցի, դու գնաս անունդ լինի քրիստոնյա, բայց լինես կրապաշտ։ Տարբեր պատուաններ բացես Նոիտա, եթե տարբեր պատուաններ բացեին, այդ տապանը չէր մնալու, գիտեք, չես ուզվելու էր։ Մի պատուան պետք լիներ երկինքնայող, մի պատուան, եթե սենց լինի, հարցի լուծում կա, ժողովուրդ ջան, մեր տիրոջ ձեռքը չի կարճացել։ Ասում է, ինքը ասում արկեր, խմիր, բայց իր սիրտը քո հետ չի։ Այն պատառը, որ կերել ես, կփսխես, ասիկա չես մարսի էտի, դու էտի, որ արեցիր, էտի չես մարսելու, Խոստովանի էտ մեղքը, Խոստովանի էտ հանցանքը, որ դու տարբեր տեղեր ես ձերկցել, բայց մեկին պետք ա ձերկցեիր։ Ասում է, այն պատառը, որ կերել ես, կփսխես, և դու կորցրել ես այն անուշ խոսքերդ։ Այն անուշ խոսքերը, Աստծո խոսքերը թողել ենք, ընկել ենք սենց տարբեր խոսքերի հետևից, ասում է, այն, որ տարբեր միջոցներ արեցինք, էդ չեք մարսի, դրա համար գոյություն ունի խոստովանություն։ Խոստովանեցեք, ձեռքներդ գցեք մեր տիրոջ փեշին, անպայման այդ բժշկությունը կա իր ամոթ։ Կանգնենք տիրոջ առաջով, ջան։ Սրտանս փարթ ենք, ժողովուրդ ջան։ Ամենալավ տեղը եկեղեցում լինելն է, պաշտամունքի լինել, սրանից լավ տեղ չկա։ Երանի են ավադացյալը, որ միշտ ուզում է տիրոջ եկեղեցում լինի, եկեղեցին Քրիստոսի հարսն է, եկեղեցում ասին ոչ մեկ ոչ ծնելը, ոչ էլ հասկանում է ինչա ծնելը, դա միայն Հիսուսն արե բոլորիս համար, ասենք փառք իրան։ Մի ժամանակ ժողովուրդ ենք, հիմա Աստծո ժողովուրդ ենք, մի ժամանակ մեռած ենք մեղքերի մեջ, մի Աստծո անվանում էլ գրած ենք մեր անունները կենաց գրքում, բայց հոգևոր կյանքի մեջ կա մի կարևոր բան, որ մենք պետք է սովորենք սիրել մեր Տեր Հիսուս առաջի անգամ, որ սկսեց քարոզել, ինքը կարդում են գրքի մեջ, եթե մենք սա չսովորեցինք հոգևոր կյանքի մեջ, ոչ կփրկվենք, ոչ կարողջանանք, ոչ մի լավ բան չի լինի մեզ։ Տեսնելով ժողովուրդը լերը ելավ և նստավ հոն, իր աշակերտները քով գնացին, իր բերանը բանալով կսովորեցներ անոնց սկսեր։ Երանի հոգով աղքատներին վանձ երկի թագավորություն անոնցն է։ Ստեղ մի քանի երանություն կա, բայց ես մեր երանության մասին խոսեմ այսօր։ Երանի հոգով աղքատներին, ես շատ բացատրություններ եմ լսել, բայց այս բացատրությունը Սուրբ Հոգուց եմ առել, դրա համար ուզում եմ ձեզ քարոզեմ։ Մարդի հոգու աղքատության մասին է, մարդի հոգին հարուստ է հպարտությամբ, մեծամտությամբ, գոռոզությամբ, մեղքերով, չարությունով լեցված։ Եվ ստեղ Հիսուս ասում է, չի ասում իր աշակերտներին, երանի ձեզ, որ հոգով աղքատեք, ասեց երանի հոգով աղքատներին, նրանցն է Աստծո արքայությունը։ Հոգևոր մարդը, եթե չի ուզում աղքատանալ, նա Աստծո հետ գործ չունի, ով ուզում ալնի։ Հոգևոր կյանքի մեջ բոլոր մարդկանց Աստված սովորացնում է հոգևոր աղքատություն։ Հոբի այդքան տառապանքը, այդքան տառապեց այս մարդը, որ սովորեր աղքատություն։ Տեսեք այս մարդը ինչ ասում վերջում։ Սովորեց այս մարդը։ Ես քո վրայով ականջի լսով լսել էի, բացի մի աչքերս են տեսնում քեզ, հոբի 42-ի 5-ը, անոր համար իմ անձս արհամարում եմ, հողի մոխիրա զղջում եմ, Աստված մարդկանց սովորացնում է հոգով աղքատանալ, մեր հոգին մեղքով հարուստ, հպարտությամբ, գոռոզությամբ, մեծամտությամբ, ինքնավանությամբ, ինչ, եվ եթե ուզում եք նայեք, ամենակարևոր մարդը շատ հպարտ է։ Հոբն էր, չէ՞ որ մարդկանց շան տեղ չէր ծնում,
ասմեր նրանք են ծաղրում ինձ, որոնց հայրերին շների հես դնել չէի աճում։ Եղբայրներ կուրեր։ Եթե Դավիթը հոգու աղքատության մասին մտածեր, այդ մեղքը չէր գործի։ Հոգևոր մարդը, եթե հոգևոր ուզում դառնա, առաջի օրվանից պետք է մտածի հոգևոր աղքատության ինչ է մեռնելը։ Ես շատ հավատացյալներ եմ տեսել, եպիսկոպոսներ եմ տեսել, երեսներ եմ տեսել, սարկավագներ, քարոզիչներ, երկիչներ, տեսիլ տեստողներ, ինչ ռագի մարդ ասես տեսել եմ 53 տարվա մեջ, ովքեր որ հոգու աղքատության ճանապարհը չեն բռնել, նրանք տեղ չեն հասնում։ Հիսուս սովորացնում է հոգու աղքատությունը։ Ասմա ինչ որ հրամայեմ դուք անեք, վերջում խոստովանեք, որ անպետ մարդ եք։ Պիտանի մարդ չկա երկագնդի վրա, միակ Սուրբը, ճշմարիտը Հիսուսն է։ Նրա խոսքը, նրա ասածը հավիտենական է։ Աղքատացեք, որ նա ապրի ձեր մեջ։ Եթե չես զում աղքատանալ, դու Հիսուս հետ գործ չունես։ Ով աղքատանում է, հաջորդ համարը գրած է Երանի սկավորների։ Ես իմ կյանքի մեջ շատ եմ ողբացել իմ հպարտությունների համար, աղքատանալու համար, նսեմանալու համար, անարգվելու համար։ Եթե բոլոր մարդիկ սուտ են, ինչի չես հավատում, որ դու էլ ես սուտ։ Եթե սուտ ես, ընդունի քո սուտությունը, անարգի քո սուտությունը, առհամարի քո սուտությունը, եւ դու աստծորենքը սիրի։ Եղբայրներ քուրեր, Գաղատացիս եկեղեցին ուշադիր լսեք։ Գաղատացիս եկեղեցին հոգով սկսեց, բայց մարմնով վերջացրեց։ Ինչու համար? Որտեղ նրանք չհասկացան հոգևոր աղքատություն ինչ բան է։ Պողոսը ամբողջ իր կյանքում միշտ աղքատության ճանապարհն է բռնել, աղքատացել է նա, վերջում էլ ասում էր, ամենածեն քո մահն եմ կրում, ենքան վատ էր տեսել իրան, օրենքը դաստիարակել էր իրան, որ իրան երսը մահ կա, ինքաղտեց իրան, առամարեց իրան, խաչեց իրան։ Մարդը, որպիսի հոգևոր աղքատության խորության հասնի, խաչում է իրան, որ փրկվի լրիվ աղքատությունը տիր իր մեջ։ Եղբայրներ քուրեր, եթե չենք ուզում աղքատանալ, ինչքան ուզում ես գնա արիստեղ, ինչքան ուզում ես լսի, չես փոխվի։ Ես ողբի ճանապարհ եմ բռնել, եւ մինչեւ հիմա աղքատության ճանապարհն եմ բռնել, հոգով աղքատանալ։ Ով չի ուզում հոգով աղքատանա, նա Քրիստոսից ոչինչ չի առնի։ Եղբայրը, որ խոսեց այն մասին, եղբայրները, որ խոսեցին, չէ՞, Նեյման ասորին հպարտ, չուզեցավ մտնել ջուրը, բայց երբ որ նրա ծառան ասեց, հայրին, քեզ մեզ բան չասեց, նա եթե չաղկատանար, իրան չարամարեր, աստոխոսկը բարձասեց, իրան կսեց աստոխոսկերի ոտի տակ, եվ երեխայի պես խոնարվավ աստոխոսկին, եմ մտավ ջուրը, եվ կյանք ստացավ։ Ով որ հոգով աղքատանում է, նա երանելի մարդ է։ Հիսուս ասեց, երանի հոգով աղքատներին, նրանց նա Աստծո արքային ջուրը։ Սա Հիսուսի առաջի քարոզն է, նոր հոգի կլինի, հին հոգի կլինի, պետք է այս ճանապարհը բռնենք, միշտ հոգով աղքատանանք, որ Աստծո արքայությունը թագավորի մեր մեջ։
Եթե չես ուզում աղքատանալ, դու Քրիստոսի հետ գործ ունես։ Ով ուզում է սեղին։ Նայեք, ինչքան մարդիկ բժշկվան։ Հիսուս հազարավոր, տասնյակ հազարավոր, հարյուր հազարավոր մարդկանց բժշկել։ Բայց խաչելությանը գոռում են խաչեք։ Նույն մարդիկ գոռում են։ Նույն մարդիկ գոռում են։ Բայց ովքեր ուզեցան աղքատանալ, ցածրանալ, կոտրվել, խոնարվել, Հիսուս իրեն առաջի օր գալողին ասում է. Անձը տուրացի, խաչդ վերցում հետևից արի։ Եթե անձը տուրացար, կաղկատանաս դու։ Հոգով աղքատները երկնքի արքայություն են ժառանգում։ Եթե չես ուզում հոգով աղքատանալ, դու Աստծո հետ գործ ունես։ Սա է ճանապարհը, եղբայրներ քույրեր։ Ես նորից եմ ասում, 53 տարի ես լացում եմ գիշերցերեք, որ հոգով աղքատանամ։ Գիշերցերեք, եւ այդ աղոթքը անում եմ հոբի նման, Պողոսի նման, եւ Եսայի նման ասում եմ. Տեր, մարդ եմ, հպարտ կլնեմ, մարդ եմ, ամբարտավան կլնեմ, եթե դու իմ հպարտությունը չցածրցնես, եթե իմ ամբարտավանությունը չցածրցնես, այդ օրն ես միայն դու բարձրանում, ուրիշ օր չի բարձրանում Տերը։ Մտնի ես խոսքերը ձեր սրտի մեջ, որ հոգով աղքատանաս օրեն։ Հոբի նման աղոթում եմ Տեր, աչքերս լուսավորի, որ խորը ինձ առավարեմ, հողիմ օգնիրա, զղջամ։ Պողոսի նման միշտ սովորացու քո մահը կրեմ, որտեվ ես գիտեմ, ինչքան հոգով աղքատանամ, ինչքան ցածրանամ, ինչքան ունանանամ, ինչքան նսեմանամ, այնքան Աստծուն հաճելի մարդ կդառնամ։ Այդպես է թե չէ։ Հիմա եթե ուզում ենք աղքատանանք, թե չեք ուզում։ Հիմա եթե մեր աղոթքը, մեր ողբը, մեր արցունքը, մեր սուրգիր կարդալը, մեր պաշտամունքի մասնակցելը, ամեն ինչը ես պատրաստ եմ նստած եմ, ասեմ Տեր Աստված, ինչքան մարդիկ կան ձնից հազար անգամ լավ են, բայց նստելու տեղ չունեն։ Ես անպետ մարդ եմ, եղբայրներ քույրեր, հոգով աղքատությունը Աստծուն հաճելի մարդ է դարձնում։ Խնդրում եմ ձեզ, աղաչում եմ ձեզ, չկա մի մարդ, որ հոգով աղքատանա և նա բժշկություն չունենա։ Նայեք, աղքատ Ղազարոսը ինչքան հոգով աղքատ էր։ Ոչ մի մարդ չէր այցելում իրան։ Շներն էին լիզում նրա վերքերը, բայց նա հոգով աղքատ էր։ Մեռավ գնաց Աստծո գիրքը։ Մաքսապետը, եթե նա չաղքատանար, ծառը չէր բարձրանա։ Բարձրանում էր ինչ անել, նա կարող էր կառքով գնար, իր նազիր վեզիրներ առաջը գցած։ Բայց երեխայի պես աղքատացավ, բարձրացավ նրա ծառը։ Դրա համար Տերը տեսավ էս մարդին։ Եթե դու չես ուզում աղքատանալ, քեզ չի նայի Հիսուս։ Նայեց, շատ բազմություն կար, ինչու մինակ Զաքեոսին տեսավ, որտեղ Տաքեոսը հոգնած էր մեղքի կյանքից, վերնավորված էր, ինչպես եղբայրս ասեց, զզվում է մեղքի կյանքից, անտանելի է մեղքի կյանքը, եւ ուզում է հոգով աղքատանալ, եւ հոգով աղքատացողները փառք Հիսուսին, փառք Հիսուսին, կանգնենք աղոթքի։ Դու Սուրբ Օքին գործիս տեղ, բոլորիս բերի հոգով աղքատության վիճակի։ Մարդը եթե հոգով աղքատան, Աստծուն հաճել է, եղբայրներ եկեք աղոթքի։ Տեր Հիսուս այստեղ է, հավատացեք իրան, փափագեք աղքատանալ։ Նեյման ասորին աղքատացավ, նոր բժշկվավ։ Աղքատացեք, որ բժշկվեք, աղքատացեք, որ ազատագրվեք, աղքատացեք, որ Հիսուսը երևաց ձեր մեջ։ Փառք ես, փառք ես, փառք ես,
Տեր Հիսուս։